Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Պարոն Քոչարյան, նախ տեղեկացնեմ հանձնաժողովի բոլոր անդամներին, որ մենք արդեն իսկ պայմանավորվածություն ենք ձեռք բերել եւ քրեակատարողական ծառայության հետ, եւ արդարադատության նախարարության հետ, որ մենք պարբերաբար կհանդիպենք, առաջի այս արդյունքների վերաբերյալ քննարկումը պետք է տեղի ունենա ամսվա վերջ։ Մենք պայմանավորվածություն ունենք, հա, չբացեմ շակերտների ինչ վերաբերյալ, բայց բոլորս ներկայ ենք եղել, ամսվա վերջ մենք պետք է առաջի արդյունքների վերաբերյալ, հա, քննարկում ունենանք։ Մինչև ամսվա վերջ։ Հա։ Շատ բարի, խնդրեմ, պարոն Մինասյան։ Շնորհակալություն, պարոն Քոչարյան, հարցի եւ դիտարկումների համար։ Մի քանի շերտեր եք բարձրացրել։ Նախ շատ շնորհակալ եմ, որ ձեր հարցադրումը իրապես անաչառ էր եւ կապված չէր ինչ-որ կոնկրետ անձերի հետ, այլ ինստիտուցիոնալ հարցեր եք բարձրացնում կամ առաջին կարևոր, այսպես ասած, դեպքից, միջադեպից, դա պարոն Տոնոյանի հետ կապված այդ առեղծվածային պատմությունն էր, որի արդյունքում, որ այս կամ այն պատճառով բազմաթիվ ազատումներ եղան համակարգից եւ այսպես ասած այսօր կարող ենք վստահ արձանագրել, որ բոլոր այն մարդիկ, որոնք որ ներգրաված են եղել պրոցեսում, անկախ հանգամանքից ինչքանով են ներգրաված եղել, այսօր չեն աշխատում համակարգում։ Այս պրոցեսում դուք էլ եք ներգրաված եղել որպես հանձնաժողովի նախագահ եւ ինքներդ ենթադրում եմ ականատես եք եղել առնվազն, այսպես ասած, չակերտավոր տարօրինակությունների, որոնք որ բոլորս որպես փորձառու մասնագետներ, անկախ նաև իրավաբանական կրթությունից, տեսնում ենք, որ ինչ-որ մի բան այն չէր։ Եվ դրա արդյունքում եղավ ծառայողական քննություն, տրվեցին կարգապահական տույժեր, նաև եղան հեռացումներ։ Կապված քրեակատարողական ծառայության ղեկավարի նշանակման ձեր մտահոգության հետ, ես կարող եմ հետևյալը արձանագրեմ, որ չի լինի գտնել զինվորական ծառայություն անցած, այսինքն պագոնավոր մարդ, որը չի աշխատել համակարգերում մինչև 2018 թվականը։ Ի նկատի ունեմ անփորձ մարդ, նորավարտ ուսանող կարելի է գտնել, բայց եթե դու ուզում ես գտնես փորձառու մարդ, նշանակում է այդ մարդը աշխատել է նաև մինչև 2018 թվական, եւ ես չեմ ուզի ամպագոռգոռ, այսպես ասած, խոստումներ անել, բայց կարող եմ ուղղակի ձեզ վստահեցնել, որ շատ անկաշառ եւ սկզբունքային պետական ծառայող է իմ ընկալմամբ, եւ մենք կարող ենք դա արձանագրել մենակ ոչ թե իմ ճաշակով կամ ձեր ճաշակով, այլ արած աշխատանքով։ Ես կխնդրեմ, ես կխնդրեմ, Պարոն Քոչարյան, արձագանքի։ Ես կխնդրեմ ձեզ ուղղակի տանք ժամանակ եւ թև ու թիկունք կանգնենք այդ բարդ գործում, որպեսզի հետո իրար հետ կարողանանք վայելել արդյունքը, դուք որպես պատգամավոր, ես որպես նախարար, բայց եթե մենք միայն քննադատենք, թիմը, որը շատ լավ թիմ է, որը ոչ միայն պարոն Գրիգորյանն է այդ թիմը ներկայացնում, այլ նաև տեղակալներ, որոնք տարբեր համակարգերից են, մեկը քննչականից են խնդրել, որ հրավիրել, որ գա անցնի աշխատանքի, մյուսը պետական վերահսկողական ծառայությունից է, ով ժամանակին մտել են եւ 1 տարի մոտ ամբողջը ուսումնասիրել են, եւ ուղղակի ձեզ կխնդրեմ ժամանակ տանք, նաև գիտեմ, որ մամուլին հետևում եք, ինձ թվում է տեսնում եք, թե ինչ հսկայածավալ ստուգումներ, ռեֆորմներ, փոխադրումներ են լինում, որոնք որ հիմք են տալիս մեզ, այս ակնկալիք են ձևավորում, որ իրապես ռեֆորմը իրականանալու է։ Բնականաբար ճիշտ եք, որ լինելու են փոխատեղումներ, նշանակումներ, որոնք որ ձեր ստով չեն լինի, որտեղ այս կամ այլ մարդուն ճանաչել եք այլ իրավիճակում, բայց նորից եմ ասում, դրանք շատ սուբյեկտիվ ընկալումներ են, եւ երբ ասում եք, որ կարելի է նաև հետաքրքրվել այլ կառույցներից, թե ինչ կարծիք կա այս կամ այլ պետական ծառայողի նկատմամբ վերաբերյալ, ստանում ենք այդ տեղեկատվությունը, բայց դրանք նույնպես շատ սուբյեկտիվ են։ Միակ եզրակացությունը եւ այսպես ասած հետեւողականությունը, որի հիման վրա կարողանում ենք որոշում կայացնել, դա արդյունքն է։ Մնացած սաղ սուտ է, պարոն Քոչարյան, ով ինչ ասի, ով ինչ խորհուրդ տա, ով ինչ գրի, ով ում, այսպես ասած, գովաբանի, տեսնելու ենք ի վերջո այս տարվա վերջում դուք այստեղ նստած ասելու եք, պարոն Մինասյան, բա ասում էիք էս, ինչ եղավ, այս հարցը, ես կամ ես եմ ճիշտ դուրս գալու, ասում եմ պարոն Քոչարյան, տեսաք, որ ստացվեց։ Հուսամ այս դեպքում իմ ու ձեր շահն է, որ ես ճիշտ դուրս գամ, ինչ որ դուք պարտվեք։ Հիմա ինչ ինեք հատ ունեմ մեր բանավեճն, էլի։ Պարոն Քոչարյան, արձագանքեք, դուք ձեր արձագանքի իրավունքից կօգտվեք։ Բայց հա, արձագանքի իրավունքից կօգտվեք։ Հիմա ինչ վերաբերվում է ոնց են ներթափանցում թմրանյութերը, պարոն Քոչարյան, ճիշտ եք, որ սկաներներ դրած է, բայց ուրեմն ինչ է տեղի ունեցել։ Սկաներները դրել են մենակ հանձնքների հատվածում, բայց այնտեղ թե ծառայողները, թե ճաշատեսակները, որ արդեն ոչ թե տեղում են պատրաստվում, այլ գնում է կատարվում, դրանք բոլորը մտնում են առանց սկանավորման։ Եվ հիմա արդեն ունենք վարչապետի կողմից հաստատումը, արդեն ունենք չինական համապատասխան ստանդարտացված ընկերության գնաառաջարկը եւ տեղի ունենալու առաջի 1 կամ 2 ամսում գնում, որտեղ Արմավիր քրեակատարողական հիմնարկում այդ խաչմերուկային տեղում ստեղծվելու է մի հատ համակարգ եւ ուտելիքի, եւ հանձնուքի, եւ ծառայողի, որ այլևս գոնե Արմավիր քրեակատարողական հիմնարկ չի կարողանալու մտնել որևէ մարդ իր սնունդ առանց այդ սկանավորման։ Այսօր այդ համակարգը չունենք, դրա համար իդենտիֆիկացնելը, թե դա վատ, ոչ պարկեշտ եւ կոռումպացված ծառայողի պատճառով է մտել, թե ուտելիքի մեջ է մտել, թե հանձնուքի մեջ է մտել, թե այլ եղանակով էլ, դրոնով էլ են այսօր կարողանում մտցնել, իդենտիֆիկացիան դժվար է, դրա համար թվայնացումով ենք հարցը լուծելու։ Եւ նաեւ օպերատիվ համակարգերի բարեփոխմանը անդրադառնալ քրեակատարողական հիմնարկներում, ուրեմն նախկինում, ինչպես տեղյակ եք, ամեն ՔԿՀ ուներ իր օպերատիվ ստորաբաժանումը եւ ինչ էր տեղի ունենում, բանտապետը երկար աշխատելով հենց օպեր բլոկի հետ, դառնում էր այսպես ասած իր անմիջական ղեկավարը եւ ինֆորմացիան քրեակատարողական ծառայություն կենտրոնական ապարատ չէր հասնում։ Մենք ինչ արեցինք, օրենսդրական փոփոխության արդյունքում այդ ցանցային համակարգը բերեցինք մեկ կենտրոն, մեկ տեղ եւ այսուհետ կենտրոնում նստած օպերատիվնիկն է վերահսկելու ՔԿՀ-ի օպերատիվնիկին, որպեսզի այդ ամբողջ ինֆորմացիան կարողանանք ստանալ։ Եվ նաև ուղղակի ձեզ վստահեցնում եմ, որ թիմը, որը որ թե արդարադատության նախարարությունում է ձևավորված, թե քրեակատարողական ծառայությունում, չունի որևէ այլ շահ, քան հասնել մեր ու ձեր երազանքին, որը ցավոք սրտի դեռ հեռու ենք, որը ցավոք սրտի չենք կարողացել ստանանք, երբ որ այնտեղ աշխատում են մարդիկ, ովքեր որ թեմայից տեղյակ չեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, արձագանքում եք, պարոն Քոչարյան։ Արձագանք ասեմ, այստեղ հաղթել պարտվելու խնդիր ես չեմ դրել, պարոն Մինասյան։ Ես ուզում եմ, որ դուք հաջողեք։ Հաջողելու համար դուք պետք է ներգրավված աշխատեք բոլոր կառույցների հետ, որտեղ դուք էլ եք անփորձ այդ համակարգի նկատմամբ։ Ես ավելի փորձառու եմ, քան թե դուք, որտեղ ես ղեկավարել եմ ժամանակին այդ կառույցի ամբողջական կառույցը, դուք հիմա բարեփոխումներ պետք է անեք, բայց անելու համար պետք է ունենաք որակյալ թիմ։